Առաջինի եթերը շարունակում ենք հարցազրույցով։ Մեր հյուրն է Արդար Հայաստան կուսակցության նախագահ, փաստաբան Նորեն Նորիկյանը։ Բարևձեզ, պարոն Նորիկյան։ Բարևձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Երեկ Նիկոլ Փաշինյանը բավականին հետաքրքիր հայտարարություն արեց, ըստ որի նա նշել է, որ չի պատրաստվում հանձնվել արտաքին մարտահրավերների առաջ և շարունակելու է իր քաղաքական ուղին։ Ինչպես միշտ երկիմաստ կարելի է սա հանդունել, օրինակ ես նախորդ հյուրի հետ էլ էի դականարկում, որն է Նիկոլ Փաշինյանի ուղին, որը նա շարունակում է և չի պատրաստվում հանձնվել։ Փորձենք հասկանալ։ Եթե շնորհակալ եմ հրավերի համար, եթե տարածյուրեն մեկնաբանենք Փաշինյանի վերենշվածը, երկու բան է նշանակում, կամ ինքը պաշտպանվում է, կամ հարձակվում է, եթե չի նահանջում։ Հիմա պետք է հասկանանք, ում դեմ է պաշտպանվում և ում վրա է հարձակվում։ Եվ հարձակվում է, թե պաշտպանվում է, սա էլ է ամենակարևորը։ Սա շատ կարևոր է, և ազդիվ կլիներ, եթե Փաշինյանը մատնանշեր են արտաքին բոլոր մարտահրավերները, դա ավելի ճիշտ կլիներ, գույքագրեինք, մեզ համար նույնպես հասանելի լիներ այդ մարտահրավերները, և մեր ժողովրդի համար նույնպես հասանելի լիներ, թե ինչ նկատի ունի Փաշինյանը, որոնք են այն մարտահրավերները կամ այդ մարտահրավերների կրող պետությունները, դրանք մեկ պետություն են, դրանք հարևան պետություն են, դրանք դաշնակից պետություններ են, դրանք ռազմավարական աշխարհակահաղական ազդեցություն ունեցող երկրներ են, թե դրանք պետություններ չեն, որովհետև կհիշեք 21-րդ դարի ամենամեծագույն մարտահրավերներից մեկը, դա ահաբեկ ներ գլոբալ, երբ որ միավորեց քաղաքակիրթ աշխարհին ընդդեմ իսլամիստական ահաբեկիչների, բայց հիմա Փաշինյանը կոնկրետ ինչ որ ենթադրում եմ ենթատեքստ պարունակող թեմայի մասին է խոսում, շատ լավ կլիներ բացված կտար։ Բացված կտար հասկանանք, եթե խոսքը վերաբերում է Ռուսաստանի, լրիվ ուրիշ խոսակցության թեմա է, եթե խոսքը վերաբերում է Ադրբեջանին կամ Թուրքիային, դրանք բոլորովին ուրիշ խոսակցության թեմա է։ Տարբերությունը հետևյալն է։ Իհարկե, այսօր Ռուսաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի շահերը ռազմավարական առումով համընկնում են շատ հարցերում։ Նրանք գլոբալ արևմտամետության դեմ ըստ էության պայքարում դաշնակիցներ են, բայց երբ տեղայնացնում են իրենց ռեգիոնալ ռազմավարական շահերը, ես չեմ բացառում, որ Ռուսաստանի ու Թուրքիայի շահերը ինչ-որ մի փուլի բախվեն, չեմ բացառում, բայց չեմ էլ հաստատում, որովհետև կոնկրետ Սիրիայի հետ կապված խնդիրներում իրենք բախվեցին, բայց շատ արագ կրկին այդ կնճիրները հարթվեցին և նրանք անցան իրենց հարաբերությունների նորմալացման հերթական փուլին, բայց չի բացառում, դատելով ռուս-թուրքական հարաբերությունների ընդհանուր պատմությունից, նրանց միջև տեղ ունեցած պատերազմների ժամանակագրությունից չի բացառում, որ ինչ-որ մի փուլի նրանց ջերերը նույնպես նորից նույն առով չգնան, բայց դա չի նշանակում, որ ամեն այդ բախումների ժամանակ մենք պետք է մանրադրամ լինենք և սպասարկող տարածք հանդիսանանք և մեր ռազմավարական շահերի հաշվին որոշ պետություններ, այդվում նաև Ռուսաստան, այդվում նաև Թուրքիան, այդվում նաև այլ երկրներ իրենց ռազմավարական շահերը սպասարկեն և իրացնեն։ Հիմա դառնալով այս համատեքստում, Փաշինյանի ասած, անկեղծ ասած կուզենայի, որ ինքը բացեր այդ բացվածքը, որոնք են այն մարտահրավերները, ում կողմից են այդ մարտահրավերները, մինչև որ աստիճան են մեզ վտանգավոր, այդ մարտահրավերների արդյունքը կամ կիրառումը սպառնալիք է մեր պետականությանը, մեր ժողովրդի անվտանգությանը, մեր անկախությանը, այդ մարտահրավերները վերջիվերջո ինչ տեսք ունեն, գույն ունեն, հոտ ունեն, այն որ կբացի կպատասխանենք, բայց ես կներեք, ես չեմ տեսնում Փաշինյանի պաշտպանվելու կամ հարձակվելու գործողությունները, որ մի հատ էլ արձանագրենք, որ ինքը չի պատրաստվում նահանջել, որոնք են արժեքային աշխարհհայացքային ընկալումները, որոնց վերաբերյալ Փաշինյանը չի ցանկանում նահանջել։ Տեսեք, մարտի 12-ին վարչապետ Փաշինյանը հայտարարել է, որ սպասում է հապկից պատասխան, թե որն է հապկի համար իր պատասխանատվության գոտին։ Ընդ որում դա առաջի հայտարարությունը չէր, ես հեռ եմ մետքից, այո, վաղուց էր արված նման։ Հիմա երեք հապկը այդ պատասխանը տվեց, պատասխանը հետևյալն էր, որ պատասխանատվության գոտին դա ինքնիշխան Հայաստանի տարածքն է, որը կճանաչի նաև Ադրբեջանը։ Պարոն Ստեփանյան, ես նաև երեք հետևել եմ որոշակի մեր փորձագիտական կամ որոշակի քաղաքական հոսանքներ գրող անձանց ռեակցիաներին, նաև մի որոշակի զավ… Ես ուղղակի հարցը տամ, պարոն Նորիկյան, ուզեց լսեմ, հա՞, ինչ է ստացվում, արդյոք սա չի նշանակում, որ եթե Փաշինյանը դեռ իրոք սպասում էր, որ հապկը պետք է այդ պատասխանը տա, հապկը պատասխանը տվեց,
Եվ փաստորեն ստացվում է, որ նույնիսկ այն նոմինալ սպասումները հապկից, որը կարող էր մեր երկրի ղեկավարություն ունենալ, հիմա չկան այդ նոմինալ սպասումները, եւ Փաշինյանը գնում է Բրյուսել, յետևում ունենալով այրված կամուրջներ, եւ այդ կամուրջները, սա էլ պետք է ասենք, այրել է ոչ թե Փաշինյանը, այլ այրել է Ռուսաստանը։ Սա արդյոք չի բերում ինչ-որ անայլ ընտրանքություն Բրյուսելյան օրակարգի օրակարգի անայլ ընտրանքություն մեզ համար։ Շատ յուրահատուկ հարց տվեցիք, տեսեք խնդիր հետևան, նախ ես ապշած եմ, կրկնում եմ այդ փորձագիտական և որոշակի քաղաքական ուժերի արձագանքից, որ մասով դուք ինչ արձագանք էիք սպասում ՀԱՊԿ-ից, կներեք։ Սխալ եք դիմել, ընդհանուր առմամբ, այո, ընդհանուր առմամբ ՀԱՊԿ-ի արձագանքը լավ, դա ծիծաղելիա չէ, հասկանալիա չէ, որ դա այդպես չի կարելի ուղղակի պատասխանել, որովհետև կներեք, այդ ՀԱՊԿ-ի պայմանագիրը բացի Մոսկվայում, բացի Մինսկում և այլ ՀԱՊԿ-ի անդամ հանդիսացող երկրների մայրաքաղաքում Երևանում էլ ենք կարդացել, էլ այդ պայմանագրի դրույթները, թե որ հոդվածով կամ ինչպես պետք է դիմել։ Լավ, խնդիրը դրանում չի կարելի, դա մեզ վիրավորանք էր, այդպիսի պատասխան առնվազն վիրավորանք էր, բայց ուրիշ բան, երբ որ մենք ՀԱՊԿ-ից այլ ակնկալիք ենք ունեցել և ունենք էլ, ընդ որում կներեք, ես համաձայն չեմ ձեր այն դիտարկման հետ, որ Փաշինյանը ինչ-որ սպասելիքներ չունի։ Փաշինը շատ պարզորոշ հայտարարել է, այո, Փաշինը շատ, դու ձեր մասին չի խոսքը, Փաշինյանը շատ հստակ արձանագրել է, որ ՀԱՊԿ-ի մեր հարաբերությունները սառեցված է, չէ՞։ Փաշինյանը ինչ է ասում, Փաշինյանը ասում է, ճանաչեք մեր սահմանը, եկեք պաշտպանեք այդ սահմանը, խնդիր չկա, մենք վերադառնանք, այո, հիմա սրանք ասում են, չկա այդպես բան, հույս չունենք, մենք էլ ենք, ես էլ էտ եմ ասում, որ եթե այդ հարաբերությունները սառեցված են, այդ հարաբերությունները մի օր կարող են եռալ, տակացվել, այսինքն այս առումով Փաշինյանի ընկալումները կամ իր արժեքային համակարգի համատեքստում իր պայքարի որևէ աշխարհայացքային տարբերություն չկա, այսինքն ինքն գծի մեջ է, ինչ գծի մեջ եղել է վերջի 6 տարիների ընթացքում, փորձում է մնալ այդ գծում, այո, հետևաբար շոշափելի ռազմավարական շրջադարձ լինելու մասին գոնե Փաշինյանի մասով ես հերոյ եմ, դե հիմա եթե մասում գիծը վերջացել է, պարոն Նորոգյան, վերջացել է գիծը, հիմա ինչ անենք, ՀԱՊԿ-ը ասում է չկա գիծ, լսեք, նորից եմ կրկնում, ախր դուք նույն մեքենայով դուք չեք կարա բարսելալ այս լեռները, որոնք այդ մեքենան չի կարող տանել, հասկանում եք, բայց մեզ վարելիք են տալի հիմա հավելյալ այդ մեքենայի համար, հա, չէ, ես ուրիշ մեքենան մի ձևի փորձենք, ես ուրիշ բան եմ ուզում ասել, Փաշինյանի ընկալումը, Փաշինյանական կառավարման ընկալումները Հայաստանի արտաքին քաղաքականության, ռազմաքաղաքական հարաբերությունների, աշխարհաքաղաքական վեկտորալ փոփոխությունների առումով սա է, Փաշինյանը կարդինալ փոփոխությունների չի գնալու, այսինքն այս առումով Փաշինյանից ակնկալել, որ ինքը ռազմավարական շրջադարձ է իրականացնելու, ես այդպեսի ներուժ չեմ տեսնում, այդ դեպքում ինչ է լինելու, այլ ընտրանքը որն է, եթե չի գնում այդ ռազմավարական շրջադարձի ճանապարհով, այլ ընտրանքը գոնե վերջի շրջանում դատելու Փաշինյանի քայլերի տրամաբանությունից, ես եկել եմ այն համոզման, որ Փաշինյանը ժամանակ շահելու քաղաքականություն է վարում, այսինքն ինքը փորձում է, դա էլ է տարբերակ, ընդ որում ասեմ, որովհետեւ փոքր երկրների դեմոկրատիա Ադրբեջանը չեն թույլ տալիս, որ գնել ժամանակ շահել, ուրիշ այլ հարց է, թե Ռուսաստանի ու Ադրբեջանի շահերից բխում է այդ ժամանակ շահելը, թե չէ, նրանք շտապում են, այո, նրանք շտապում են, հենց Փաշինյանի խաղը այդ ժամանակ շահելու հետեւյալն է, պաուզա վերցնել, հասկանալու համար, թե աշխարհակաղական բախման արդյունքը ինչպեսին կլինի, ես այդպես եմ ենթադրում, հնարավոր է սխալվում եմ, բայց որովհետև որևէ շոշափելի ոլորտում որևէ կոնկրետ լուծման չգնալը, ինչով եք դուք բացատրում, ախր որևէ ոլորտում նկատի ունեմ աշխարհակաղական, եղբայր, դու ամեն ինչ կիսահղի վիճակում ես, բայց կիսահղի չի լինում, դու ՀԱՊԿ-ից հայտարարում եք, դուրս չեք գալիս, դու Ռուսաստանի հետ հարաբերությունները իջեցնում եք նվազագույն մակարդակի, ոչ մի խնդիր չեք լուծում, չեք կարգավորում, բայց միաժամանակ դուք հայտարարում եք Եվրոմիության հետ հարաբերությունների խորացման, այդտեղ էլ մինչև վերջ չեք անում, այսինքն ձեր գործողություններում չկա որևէ որոշակյություն, երբ որ մենք հասարակությունը ժողովուրդը կտեստի, որ այո, ընտրվել է մի գիծ, ճիշտ սխա դա ուրիշ հարց է, բայց գնում ենք այդ գծով, դուք չեք կարող մատնանշել որևէ ռազմավարական ուղղություն, որտեղ Փաշինյանը ունի որոշակիություն, չկա, հետեւաբար դա այդ ամենի չի, ինձ տալիս է հնարավորություն, որ ինքը կարծեք թե խաղ է խաղում, ժամանակ է շահում,
Գուցե դա տրամաբանական կարող է լինել, չեմ կարող ասել։ Գուցե այս իրավիճակում։ Բայց չէ՞ որ այս խաղ խաղալու մեջ նաև հարցականի տակ է դրվում եւ վտանգի արչեւ է կանգնում նույն Փաշինյանի իշխանությունը։ Որ Փաշինյանը հաշվարկը հետեւյալն է, որտեւ ես դատում եմ իր ասածներից։ Ինքը երկու ամիս առաջ հայտի հարցազրույց է տալիս, ասում են լսեք, մա եթե մենք մեր սահմանադրությունը չփոխենք, կարմիր ցլերը կհարձակվեն մեր վրա, ու մենք կկորցնենք մեր պետականությունը։ Որպեսզի մենք մեր պետականությունը չկորցնենք, մեզ անհրաժեշտ է սահմանադրությունը հնարավորն է սարակ փոխենք։ Ասում եմ մեկ ամիս ժամանակ, ասում եմ լսեք, ասում եմ ես մտածեցի, ու կարծեք դե դրա ժամանակը չի, ու կարծեք թե առաջիկա մինչև 2026 թվականի հերթական խորհրդարանական ընտրությունները մենք չենք անդրադառնա դրան։ Այդ կարմիր ցլերն ինչ եղան, այդ պետականության վտանգը ինչ եղավ, հասկանում եք, ինքը ինչ բանը հարցեր են նետում օրակարգ, դրա շուրջ աղմուկ է բարձրացնում, զոնդաժ է անում հասարակությանը, հանրային տրամադրություններն է ստուգում ու ոչ միայն ներ Հայաստանյան, այլև արտաքին խաղացողների, Ադրբեջանի հանրային տրամադրությունները, Ռուսաստանի հանրային տրամադրությունները, Թուրքիայի հանրային տրամադրությունները, Արևմուտքի հանրային տրամադրությունները ու հիմա ասենց համատարած անորոշության մի հատ միջավայրում ենք մենք հայտնվել, չարդարացված կամ չափազանցված ակնկալիքների, հուսահատության, անորոշության ու չենք հասկանում, լավ, այս գիծը, որը տարվում է գործող իշխանության կողմից, լավ, որ հանգրվանին է մեզ հասցնելու, դու գիտեք, այս գործողություններով արդյոք Փաշինյանի վարած քաղաքականությունը ենթադրում է Ռուսաստանի հետ կապերի խզում, պորտալարի կտրում, ՀԱՊԿ-ից դուրս գալ, դուրս գալու գործընթաց, արդյոք ենթադրում է ԵԱՏՄ-ից դուրս գալու գործընթաց, արդյոք ենթադրում է Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորման կամ հստակեցման գործընթաց, հաջորդը մեդալի հաջորդ 30-ը շուրթան, այս գործողությունները, այս քաղաքականությունը արդյոք ենթադրում է Եվրոմիության անդամակցություն, արդյոք ենթադրում է ավրավել խորացված արևմտամետական արևմտամետության ուրեմն ամրապնդում, արդյոք ենթադրում է զինված ուժերի ՆԱՏՕ-ական չափանիշներին համապատասխանեցման գործընթաց։ Չկա, դուք չեք կարող որևէ քայլ քայլով ասել, որ Փաշինյանը այս քայլերը սրան են միտված, ավելին խաղաղության գործընթացի տապալումը, կարելի ասել, խաղաղության դարաշրջանի տապալումը։ Տեսեք Ադրբեջանի հետ կապված քանի ճակատով է աշխատում գործող իշխանությունը, փողվարչապետերի ձևաչափ, արտաքին գործերի նախարարի ձևաչափ, նրանք ամեն մեկը կոնկրետ ոլորտային արտաքին գործերի նախարարի հետ բան խաղաղության պայմանագրի հարցերն են քննարկվում, Մհեր Գրիգորյանից ձևաչափով դելիմիտացիայի դեմարկացիա, բայց կյանքը ցույց է տալիս ինչ դելիմիտացիայի դեմարկացիա, ինչ միջգարաճական հանձնաժողով, ինչ քարտեզներ, Ադրբեջանի պահանջներն է փորձարվում միակողմանի կատարել, միակողմանի դելիմիտացիա է իրականացվում, հակառակ պարագայում ինչի մասին է խոսքը գնում։ Շատ հետաքրքիր է, ինչու է գնում այդ ճանապարհով, եթե գնում է մեր ղեկավարությունը։ Ես վստահ չեմ, որ գնում է, հենց դա եմ ես ասում, ես վստահ չեմ, ես դրա համար եմ ասում, ինքը խաղ է խաղում, ժամանակ է շահում, չգիտեմ ինչի, փորձենք հասկանալ ինչի համար է դա արվում, որովհետև այդքան բանը հասկանում է, որ ռեգիոնալ անվտանգության ճարտարապետության ձևավորման այս մրցապայքարում պայքարը չի ավարտվել, տարածաշրջանային մոդերատորի ուրեմն կարգավիճակ ունեցող սուբյեկտը չի ուրվագծվում, Արցախի խնդիրը, կոնֆլիկտը ըստ էության չի լուծվել։ Պարոն Նորիկյան, մենք կարող ենք ենթադրել, որ Փաշինյանը այդ ոսկե պարի շուրջ էպոպեան սկսել է, որպեսի ժամանակ շահի միջև ապրիլի 5-ը եւ կարողանա գնա Բրյուսել։ Ես չեմ, այո, չեմ բացառում, որովհետեւ Բրյուսելի հանդիպումը ապրիլի 5-ին, ես ինքս կարևորում, իհարկե, իհարկե, ինքնը օվկիանոս է կտրում եւ գալիս է Բրյուսել ոչ մեր գեղեցիկ աչքերի համար։ Դուք խելացի մարդ եք, վերլուծաբան ու բավականին հետաքրքիր քաղաքական միտք եք գեներացնում, պարզել եք այդ հանդիպման նախաձեռնողը ովքեր են։ Ես գիտեմ, որ այդ հանդիպման նախաձեռնող այդ թվում նաև մեր երկրի ղեկավարությունն է, այսինքն Հայաստանից է գնաց այդ սիգնալը, երկուս տեք է եղել, եւ այդ նախաձեռնողականությունը դեռ անցյալ տարի է սկսվել, զանորբանջ։ Բոլոր դեպքերում ես ուզում եմ այսպես գնահատել իրավիճակը, որ սա ավելի շատ ոչ թե Փաշինյանի վարած քաղաքականության
արդյունքն է, այլ ընդհանուր առմամբ հավաքական արևմուտք Ամերիկայի Միացյալ Նահանգների որակապես նոր դիրքավորումն է մեր տարածաշրջանում ու Հայաստանը կարևոր հենարան է իրենց համար. Սա միակ հենարանը. Այո, սա միակ հենարանը, ինչը շատ կարևոր է. Ես ինքս կարևորում եմ եւ ես մի բանից եմ վախենում, հանկարծ այդ գործընթացը որևէ ձևով չփլուզվի, որովհետեւ սա ռազմավարական շատ կարևոր երկխոսություն է եւ այդ կարևոր երկխոսությունը կարող է փոքրիկ հույս ստեղծել մեր հասարակության, մեր պետության համար, հանկարծ 2013 թվականի կարծեմ Սերժ Սարգսյանին երբ մի գիշերվա մեջ կանչեցին Մոսկվա, սեպտեմբերին էր, ճիշտ է, հանկարծ նման կրկնության ականատեսը մենք չլինենք։ Դե տեսեք, պարոն Նորիկյան, այն ժամանակ Սերժ Սարգսյանին, համենայն դեպս Սերժ Սարգսյանի բարերով ասվեց, որ եթե դու դա չանես, Ղարաբաղը կխլենք պատերազմ կլինի։ Հիմա էլ Մարգարիտա Սիմոնյանների շուրթերով, Սոլովյևների շուրթերով ասվում են, 5 տարի առաջ կար Ղարաբաղ, այսօր չկա, Հայաստանը չի լինի։ Այսինքն սա բացահայտ սպառնալիք է, չէ՞։ Բայց չէ՞ որ Հայաստանը չի լինի այն դեպքում, եթե մենք կրկնենք Սերժ Սարգսյանի տրյուկը, որը նա 13 թվականին։ Դուք ինձ խնդրում եմ ցույց տվեք Նիկոլ Փաշինյանի ներուժը, որ ինքը կարող է դիմադրել, եթե ես կծափարեմ, անկած եմ ասում։ Դե մենք ասում ենք, չէ՞, որպես վարկած, որ այդ 4 գյուղերի հարցը դա էլ է ներուժի մի մասը։ Հիմա տեսեք, հասարակության մեջ գեներացվել է շատ պոզիտիվ ակնկալիք ապրիլի 5-ի հանդիպման վերաբերյալ։ Հետո իսկապես հասարակությունը իսկ սպասում է, թե ինչպիսի ռազմավարական երկխոսություն է տեղի ունենալու, որովհետև երբ որ դու նայում ես այդ դերակատարների մասնակիցների կարգավիճակը, չափից դուրս լուրջ է, նրանց անցած հետագիծը չափից դուրս լուրջ է, եւ Հայաստանի նկատմամբ նրանց ունեցած հետաքրքրությունը Հայաստանից ակնկալիքները չափազանց մեծ է։ Ուզում ենք հասկանանք, այդ ակնկալիքները, որոնք ունեն Արևմուտքը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանից, Հայաստանը ի վիճակի է դալու սպասարկելու այդ ակնկալիքները։ Այստեղ է խնդիրը։ Ես այստեղ ունեմ մտավախություն։ Դու կարծում ենք նրանք դա չեն հաշվարկել։ Գիտեք ինչ, իրենք էլ ունեն իրենց հաշվարկները, բայց կրկնում եմ, իրենք ոչ թե մենք սահմանափակվում են իրենց հաշվարկներում Հայաստանի հետ ռազմավարական շահերով, իրենց հաշվարկները ենթադրում է, իրենց հաշվարկների մեջ ներառված է նաև Ռուսաստանի հետ ունեցած հարաբերությունները, Թուրքիայի հետ ունեցած հարաբերությունները, Վրաստանի ներկա ուրեմն կարգավիճակը, Իրանի հետ ունեցած հարաբերությունների բնույթ ու ամբողջ վերապահումները, Ռուսաստան-Ուկրաինա գլոբալ հակադրության շերտերը։ Հարցը այսպես ձևակերպեմ, պարոն Նորեկյան, դու կարծում ես, որն է ավելի վտանգավոր անձամբ Փաշինյանի համար եւ իր իշխանության համար, շարունակել գնալ այն ճանապարհով դեպի արևմուտք, որը մենք բոլորս նշмарում ենք եւ մորի մասին խոսում ենք, թե վերադառնալ հետ, որն է ավելի վտանգավոր։ Երբեմն ինձ թվում է, որ Փաշինյանը հայտնվել է ցուցվանգի իրավիճակում, բայց ինչու՞։ Հա, որովհետեւ տեսեք, կրկնում եմ, Փաշինյանի ամենամեծագույն ռազմավարական սխալը եւ ակելեսյան կարշապարը դա որոշակյության բացակայությունն է։ Եթե ես տեսնեի այն հիմնական որոշակյացված քայլերի տրամաբանությունը, ճանապարհային քարտեզը, որտեղ ուրվագծում են, որ A կետն է, հետո գնում ենք B կետ, հետո գնում ենք C, ես չեմ տեսնում, եղբայր, դուք տեսնում եք, ասեք, որ այս քայլերի հաջորդական գործընթացի արդյունքում Հայաստանը հայտնվելու է այս հանգրվանում։ Հիմա տեսեք, ասում եք, եթե գնա արևմուտք, դուք վստահ եք, որ Փաշինյանը գնում է արևմուտք։ Ոչ։ Ասենք տարածվել մի քանի օր առաջ ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություններ տարածել, Ռուսաստանի ռազմաուսումնական հաստատություններ, ԱԱՑ ակադեմիա ինչ որ ունկնդիրների սովորելու համար։ Թշնամական երկրի կանդրեր են գովարկում։ Ասենք մինչև Հայաստանի 2044 թվականը ռազմաբազայի Հայաստանի Հանրապետությունում տեղակայվելու վերաբերյալ ժամանակ կա։ ԵԱՏՄ-ի հետ կապված ուրեմն խնդիրներ կան, տարբեր օրենսդրական։ Ես սա նաև որպես իրավաբան եմ ձեզ ասում։ Ատոմակայանի մասով, Ռոսատոմի հետ նոր պայմանագիր ստորագրել։ Հիմա դա էլ եմ ասում, երբ որ մենք հանրությանը այսպիսի տեղեկություն ենք տալիս, քարոշություն ենք իրականացնում, որ Փաշինյանը գնում է արևմուտք, դուք վստահ եք
որ Փաշինյանը գրման։ Ես վստահ չեմ, անկեղծ եմ ասում։ Ես ուզում եմ հաստատ գրել, թե չեմ գրել, թե չի գրել։ Ես վստահ չեմ, եւ ես վստահ չեմ, որ Փաշինյանը գրում է Արևմուտք, Փաշինյանը շատ լավ կլիներ, որ ոչ գնար Արևմուտք, ոչ էլ գնար Ռուսաստան, Փաշինյանը մնար Հայաստանում, այսինքն Հայաստանի որևէ իշխանություն ղեկավարվեր Հայաստանի ռազմավարական շահերով։ Ես անձամբ ինքս գտնում եմ, որ մեր ռազմավարական հետագան ապագան Արևմուտքի հետ առավել ինտեգրված, առավել խորացված, այդ քաղաքակիրթ ընտանիքի մաս դառնալու մեջ է։ Ես ուրիշ տարբերակ չեմ տեսնում, Դավիթ։ Այս իշխանության տարբերությունը եւ մեր նման մտածող մարդկանց տարբերությունը հետեւյալն է, որ իրենք չեն տալիս հասարակությանը որոշակյություն ունենալով այդ լծակները։ Լավ, ապրիլի 5-ից հետո ի՞նչ է լինելու։ Այդ դրա պատասխանը չի տալիս այսօրվա իշխանությունը։ Հաշվարկվել են բոլոր վտանգները, այդ վտանգները չզոկացնելու ներուժը ունի այս իշխանությունը։ Նոմիկուց է հաշվարկելով այդ վտանգները չի տալիս։ Այդ էլ տարբերակ է, իհարկե տարբերակ է։ Հիմա տեսնենք, հիմա ես անձամբ շատ կարևորում եմ այս հանդիպումը, նաև ռազմավարական շրջադարձը։ Իմ ակնկալիքը ոչ թե գործող իշխանության քայլերից է, այլ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Եվրոպական Հանձնաժողովի հետապնդած ուրեմն քաղաքականությունից է, որ ես ակնկալում եմ, որ այնպիսի հավասարակշռված քաղաքականություն կիրականացվի շագրգիր քաղաքականություն մեր ռեգիոնում, որտեղ մենք առնվազն կորուստը չենք ունենա։ Սրա մասին է խոսքը։ Մենք մնում ենք միայն սպասել ապրիլի 5-ի արդյունքներին, սպասել Բրյուսելյան այդ հանդիպման վերջնարդյունքին։ Բոլոր դեպքերում ես ակնկալում եմ, որ այդ հանդիպումից հետո, նույնիսկ եթե որևէ այլ մարտահրավերների արկայության մենք կհանդիպենք, մենք կարողանանք մեր հասարակությունը, մեր ժողովուրդը համախմբված ձևով այդ մարտահրավերները չեզոքացնելու մեր ուշքուտակի իր մեջ, որովհետև իսկապես մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, մի տարածաշրջանում, որտեղ ցանկացած պայի կարող են քաղաքական կատակլիզմները գոյաբանական սպառնալիքի ուրեմն տակ դնեն մեզ ու մեր պետությունը։ Շնորհակալություն, պարոն Նորիկյան։ Ես շնորհակալ եմ։ Մեր հյուրն էր Արդար Հայաստան Կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը, իսկ ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա աշխատանքի առաջին եթերում, կհանդիպենք։